Բարև ձեզ, ինչ ա եղել։ Ո՞վ ես։ Թողեք ես խոսամ էլ ընկեր Թովմասյան։ Ընկեր Թովմաս, հա։ Այս դասադույթ ես բերել, բերել որ ինչ անի։ Անկյուն կանգնացնի, թե որ կանոնով մատերներից խփի։ Այդ կանոնով մեր ջահելները ձեր քուչից պորշի ֆառ են գողանում։ Այ չամիչ, էս խաղող վախտերդ մոռացել ես, եկել ես ստե փղաբատ ես ըլնում։ Սիշկան թելսը թալող կա, հապկվե եկել եք արա։ Այսինքն իրան սխալ ա պահել։ Դու կարաս вообще սխալ բառը ճիշտ գրես։ Հեսա ավելորդ գրիչով լեյզերի կլարեմ բալիկներ։ Տարիքը ստե կարևոր չի, կարևորը գաղափարն ա։ Տարիքդ նայեմ, խոսալդ նայեմ, աչքերդ կփակեմ, ռետուզդ կվառեմ։ Ավտոյով ես եկել ստե, գիտես է, դա։ Բարձը տակիցդ կհանեմ, կապոտը չես ունենա։ Էս ի՞նչ ձև ես խոսում։ Ինչ ի։ Ալո, Գոբար, Գոբար, մի հատ արի դպրոցի հայ, էլի շուտ, մեկը կա մեզի նեղացնում ա։ Խուժանական կինո նայելուց կլնես, տատուդ կբրդեմ, կմտնի սենյակ։ Հեսա ստե աչքից վառատնիկ ա պռալու։ Էս ի՞նչ ձև ես խոսում։ Աչքից դու չգիտես մենք ով ենք։ Էս զանգել էիր տիկնիկային, որ գան մեզ ջարդեն փշրեն։ Չէ, հեսա կգան, կտենաս ովքեր են։ Էդ ո՞վ ա, որ մեր փուչուներին չի հասկացել։ Հələ ասա տենամ ում եմ ապտակում։ Իրան։ Լավ չես արա, էս ում վրա այսպես բերել արա։ Ով ջան, կներես, ցավդ տանեմ։ Մեր մեծացած փուչուն ա, տեղը չի բերել, ախպերս։ Ներում եմ, ապեր։ Ես փշրում, կլոները գրում մյուզիկ, ես շատ բանի սարը վերաբերվել սկսի, ես հավանում։